Մրցաշարը պատրաստվել է Սամուել Սարուխանյան հիմնադրամի նախաձեռնությամբ և ֆինանսական օժանդակությամբ։ Բարև բարեկամներ, Երկիր Մեդիա հեռուստատեսության եթերում կրկին զարթոնքի սերունդ ինտելեկտուալ խաղ մրցույթն է, մենք ողջունում ենք ձեզ և խոստանում հետաքրքիր ժամանց։ Այսօր 16-րդ անգամ ենք հանդիպում, այս տաղավարում արդեն ասպարեզ է մտել 30 թիմ և կարծում եմ կհամաձայնեք, որ 30-ն էլ հետաքրքիր ու բանիմաց խաղ են ցուցադրել։ Ճիշտ է, հաջորդ փուլ են անցել նրանցից միայն 15-ը։ Այսօր որոշելու ենք 16-րդ մասնակցի անունը, որն անցնելու է 1/8-րդ եզրափակիչ։ Ասացի 15-ը հաղթել են, 15-ը պարտվել։ Մենք խաղի կազմակերպիչներս այնուամենայնիվ որոշել ենք թիմերից երկուսին ևս մեկ հնարավորություն տալ, այն երկու թիմերին, ովքեր իսկապես մոտ էին հաղթանակին և կարծես թե ինչ-որ մի քայլ, ինչ-որ մի պատասխան ընդամենը չերիքեց, որպիսի հաղթեն։ Եվ ահա երկրորդ հնարավորությունը։ Այսօր տաղավար ենք հրավիրել Աշտարակի թիվ 5 դպրոցի Իշտար թիմի անդամներին և Երևանի թիվ 109 դպրոցի Բիայնա թիմի անդամներին։ Կարծում եմ արժե, որ մեկս մյուսին ողջունենք։ Իշտարի թիմի ավակը Արթուրն է, Արթուրը հիմա կներկայացնի նաև մնացած անդամներին, որպես հիշեցում, Արթուր։ Բարև ձեզ, ես Արթուր Սիմոնյանն եմ, ուրեմն ներկայացնում ենք Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքի թիվ 5 ավագ դպրոցը, նորասիսիկը նիաման թիվ 5 ավագ դպրոցը, մեր թիմի անունն է Իշտար, Իշտար դա ասորաբաբելական աստվածո անունն է, որից առաջացել է Աշտարակ անվանումը, մեր թիմի անդամներն են Գրիգորյան Զարինեն, Սահակյան Վահանը, Վարդանյան Քրիստինեն և Գրիգորյան Նարինեն, մեր կարգախոսն է Եղիր Ուժեղ, Էլի Ուժեղ և Միշտ Ուժեղ, և կարծում եմ, որ սա այն բարերն են, որ մեզ իրոք կյանքում շատ են պետք գալու, որովհետև Նժդե հենց այս բարերով է, որ կարողացավ Հայաստանում այն ժամանակներում, որ հնարավոր չէ երկիրը ստեղծել, նա ստեղծեց մի ինքնավար պետություն, դա Լեռնային Հայաստանն էր, այս բարերի շնորհիվ։ Ուրեմն մեկս մյուսին մաղթենք, որպեսզի լինենք ուժեղ, էլի ուժեղ, միշտ ուժեղ, մեր ողջունները Իշտարին։ Հիմա անցանք Բիայնայի կողմը։ Արամայիս, բարև ձեզ։ Ես Արամայիս Հովանիսյանն եմ, ներկայացնում եմ Երևանի համար 109 ավագ դպրոցի Բիայնա թիմը, թիմի անդամներն են Լիլիթ Հարությունյանը, Սյուզաննա Ֆատունցը, Անի Չոպուրյանը և Հակոբյան Ռոզան։ Շնորհակալություն, ողջունենք նաև Բիայնա թիմին։ Եվ առաջարկում եմ սկսել այսօրվա խաղը, նախ իհարկե գիտեք, պետք է որոշենք, թե որ թիմը պետք է մեկնարկի խաղը, թիմերի ավակները պետք է բարձրացնեն եռագույն դրոշակը։ 3, 2, 1 Խաղը սկսում է Իշտարը, ողջունենք Իշտարին։ Նախաձեռնությունը վերցնելը արդեն գործի կեսն է և մենք բնականաբար սկսելու ենք առաջին փուլից, հիշեցնեմ հեռուստադիտողին, որ առաջին փուլում թիմերին տրվելու է երկուական հարց, ճիշտ պատասխանները բերելու են մեկական միավոր։ Հարցերի պատասխանները գտնելու համար տրվում է ինչքան ժամանակ։ 1 րոպե ժամանակ։ Եվ այսպես առաջին փուլ և առաջին հարցը Իշտար թիմի համար։ Ինչ շքանշանով է հետմահու պարգևատրվել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը։ Ուրեմն մեր թիմը կարծում է, որ դա առաջին աստիճանի մարտական խաչը պարգևատրվել Թաթուլ Կրպեյանը։ Շնորհակալություն պատասխանի համար, միասին լսենք ճիշտ տարբերակը։ Թաթուլ Կրպեյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության հայրենիք շքանշանով։ Մենք արձանագրենք, որ դուք առայժմ միավոր չեք հավաքում, բայց ես առաջարկում եմ միասին մի տեսակ հեռակա կարգով գլուխ հոնարել բոլոր այն հերոս հայորդիների առաջ, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի և ասենք փառք ու պատիվ նաև ծափողջուններով։ Առաջին փուլի առաջին հարցը Բիայնա թիմի համար, հետևյալ ձևակերպմամբ է։ Թալինի Արեգ գյուղում կանգնացված է Թաթուլ Կրպեյանի հիշատակին նվիրված Տուֆակերտ ուշակոթող։ Ո՞վ է այդ ուշակոթողի քանդակագործը։ Thank you.
Լսում ենք Արամայից։ Մենք պատասխան չունենք։ Դուք պատասխան չունեք։ Ցավում եմ, որ չունեք, միանգամից ես արձանագրեմ, որ առաջին հարցին դուք նույնպես չեք պատասխանում, այսինքն միավոր չեք վաստակում, բայց մենք իհարկե պետք է լսենք ճիշտ տարբերակը, Թաթուլ Կրպեյանի հուշարձանի հեղինակն ով է։ Տուֆակերտ հուշակոթողի հեղինակը ճարտարապետ Տարիել Հակոբյանն է։ Այո, մեծանուն ճարտարապետ մեր ժամանակակից Տարիել Հակոբյանն է այս հուշակոթողի հեղինակը։ Առաջին փուլի առաջին հարցերը, այսպես ասած, ապարդյուն անցան կամ անարդյուն անցան, բայց թող սա համարվի միայն նախավարժանքը։ Ողջունենք եւս մեկ անգամ մասնակից թիմերին եւ ասենք առաջ։ Ինչ տարի համար հնչում է առաջին փուլի երկրորդ հարցը։ Ենգիբարովն առանց որևէ բառ արտասանելու հանդիսատեսի հետ խոսում է սիրո ու ատելության, մարդու նկատմամբ հարգանքի, ծաղրացուի հուզառած սրտի, մենակության և ունայնության մասին։ Եվ այս բոլորը նա անում է մաքուր, նուրբ, անսովոր։ Ով էր այս խոսքերով գովերգում Լեոնիդ Ենգիբարյանին։ Հիշենք, որ Լեոնիդ Ենգիբարյանը փայլել է Կրկեսի արենայում։ Այս անունն էլ արենայի հետ ուղղակիորեն կապվում է։ Կարծում եմ, որ դա Սոս Պետրոսյանն է ասել։ Մեր Սոս Պետրոսյանը։ Այո։ Որ նույնպես արենայի հետ կապված է։ Կարող էր ասել, կարծում եմ, պարոն Պետրոսյանը Լեոնիդ Ենգիբարյանի մասին շատ լավ խոսքեր ասել է, բայց հիմա ճշտենք, արդյոք նա է ասել այս խոսքերը։ Խոսքերի հեղինակը ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, հայտնի ծաղրացու Յուրի Նիկուլինն էր։ Շնորհակալություն պատասխանի համար, կարծում եմ հեռուստադիտողի հետ միասին կհիշենք, որ Յուրի Նիկուլինը մեր Լեոնիդ Ենգիբարյանին կամ Ենգիբարովին, ինչպես ռուսներն էին ասում, իսկապես գովերգել է այս բառերով. Առաջին փուլը ի՞նչ տարի համար ավարտվեց։ Այնա ուշադրություն։ Երբ են հաստատվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդանիշներից դրոշը և զինանշանը։ Այսպես տեղափոխվում ենք Արցախ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Հիշեք, վերհիշեք Արցախի Հանրապետության պատմությունը։ Եվ Արամայից։ Հարցին պատասխանի Հարությունյան Լիլիթին։ Լսում ենք Լիլիթին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդանշաններից դրոշը ընդունվել է 1995 թվականի մայիսի 17-ին։ Դրոշը երագույն է, կարմիր կապույտ նարնջագույն, միակ տարբերությունը երիզվող հնգատամ սանդղակաձև սպիտակ գիծն է։ Այսքան։ Զինանշանը նորից նույն թվականին։ Ասացիք 95 թվականի մայիս, կարծես ճիշտ եմ լսել։ Ընդունում ենք այս տարբերակը եւ համեմատում ճիշտ պատասխանի հետ։ Արցախի դրոշը եւ զինանշանը հաստատվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար Կարեն Բաբուրյանի 1994 թվականի դեկտեմբերի 23-ի որոշմամբ։ Դուք Արցախի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նորագույն պատմության որոշ դրվագներ, կարծես թե լավ չեք հիշում, հոգ չէ։ Առաջին փուլն ավարտվեց, սիրելի բարեկամներ, անարդյունք, ավարտվեց խաղի հաշիվն, առայժմ 0-0 է։ Կարծում եմ ամեն բան կփոխվի մեր հաջորդ փուլերում։ Մենք ձեզ հետ կհանդիպենք կարճատև գովազդային դադարից հետո։ Այսպես սկսում ենք երկրորդ փուլը։ Հիշեցնեմ, որ առաջին փուլից հետո խաղի հաշիվն է 0-0, միմյանց դեմ մրցում են Աշտարակի Իշտար թիմը և Երևանի Բիայնա թիմը։ Երկրորդ փուլում կանոնները նույնն են, ինչ որ առաջինում էր։ Թիմերին տրվելու է երկուական հարց, ճիշտ պատասխանները կբերեն մեկական միավորներ։ Երկրորդ փուլի առաջին հարցը Իշտար թիմի համար։ Ով է հետևյալ խոսքերի հեղինակը։
Հերու մեզ մե այն մոլորությունը, թե առանց հայ լեզվի կրնանք հայությունը կենթանի պահել միայն կրոնքով ու եկեղեցական պաշտամունքով։ Ժամանակ։ Հա 60 վայրկյան ձեզ պաստորին ամբողջության հարկավոր չեղավ, կարծում եմ գիտեք պատասխանը։ Արդենք պատասխանի Սահակյան Վահանը։ Մեր կարծիքով այս խոսքերի հեղինակը Խաչատուր Աբովյանն է։ Ոչ վաղ անցյալ։ Լսում ենք ճիշտ տարբերակը, ընթացքում ես փորձում եի ձեզ օգտակար լինել, սիրելի իշտարցիներ։ Դուք ինչ չէիք լսում պաստորեն, ով է ասել նման խոսքեր։ Հիշյալ խոսքերի հեղինակը ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինն է։ Ամենայն հայոց հայրապետը, հայ առաքելական եկեղեցու և հայ քրիստոնյաների առաջնորդ հայոց, կարևորում էր կրոնը եկեղեցին, բայց առավել բարձր էր դասում թերևս այս խոսքերով հայոց լեզուն ողջունենք բոլոր նրանց, ովքեր խոսում են հայերեն։ Անցնենք Կապույտ սեղանի կողմը կամ Բիայնա թիմի կողմը, էլի մի մեջբերում էր լինելու, մի անգամից ասեմ, և դուք պետք է ասեք, թե ով է խոսքերի հեղինակը, համեցեք։ Ով է այս խոսքերի հեղինակը, երբ այնտեղ եմ լինում, լսում եմ Կոմիտասի ողբը, զարմանքի ու տագնապի սուր ճիչը, մարդկային հոգու և տիեզերքի լացը, որի հնչյունները հառնում են դեպի ապագայի բոլոր մարդկանց հոգիները։ Այնտեղ ասվածը հուշա համալիրն է, իհարկե Ծիծեռնակաբերդի հուշա համալիրի մասին է խոսքը, 60 վայրկյան ունեք, պարզ է, հաճախ է եղել Հայաստանում ոչ մեկ անգամ հուշա համալիրում։ Եվ Արամայիս։ Հարցին պատասխանի Հարությունյան Լիլիթը։ Իրականում Կոմիտասի ստեղծագործությամբ Կոմիտասի թողածով ոչ միայն հայերն են հպարտացել, հպարտանում, բոլոր ազգերն էլ կարծում եմ կարող են խոնարհվել եւ մի պահ ասել, որ աշխարհն ունեցել է Կոմիտաս, ու կարծում եմ, որ այս խոսքերի հեղինակը ռուս ազգությամբ ռուսն է։ Ունեկել։ Շատ շնորհակալություն։ Անուն, ազգանուն խնդրում եմ։ Չունենք պատասխան։ Չունենք անուն ազգանուն։ Լսենք ճիշտ տարբերակը։ Խոսքերի հեղինակը ռուս բանաստեղծ Միխայիլ Դուդինն է։ Խաղի հաշիվը դեռևս բացված չէ։ Եկեք ցեղասպանության թեման թողնենք մի կողմ ու գանք թեմաներից Արցախյան շարժում, ազատամարտ եւ այլն։ Երկրորդ փուլի երկրորդ հարցը իշտարթիմի համար։ Որ թվականից Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դարձավ միջազգային դիվանագիտության քննարկման առարկա։ Երբ միջազգայնացվեց, այսպես ասենք, Լեռնային Ղարաբաղի խնդիրը, հակամարտությունը, հայտնի փաստ է, իդեպ կարծում եմ պիտի իմանակ և ճիշտ պատասխանը մակրկալ։ Խնդրեմ Արթուր, ով է պատասխանում։ Կպատասխանեմ ես, դա կարծում 1994 թվականը, երբ որ մի հարցնեցին խառնվել Ռուսաստանը և ԵԱԿ-ի Միսկի խումբը։ Եվ հաստատվեց ինադաթար, տեղն ու տեղը։ Դե մայիսի 1994 թվականի մայիսի։ Որքան ես հիշում եմ, դա բավական երկար ու բարդ գործընթաց էր, ճիշտ պատասխանը լսեմ։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը միջազգայնացվեց 1992 թվականին։ 92 թվականից է միջազգայնացվել այս հիմնախնդիրը, դուք ճիշտ եք, ի վերջո Ռուսաստանի Միսկի խմբի ճանկերով 94 թվականին զինադադար հաստատվեց, բայց դա բավականին երկար գործընթաց էր և մեծ ճանկեր պահանջեց։ 92 թվականից է միջազգայնացվել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, ցավում է միշտ արդյոք դուք էլի չպատասխանեցիք հարցի և առայժմ ունեք 0 միավոր։ Թեման չեմ փոխում, դարձյալ Արցախյան շարժում, գոյամարտ, գոյապայքար, Բիայնա թիմ, երկրորդ փուլի երկրորդ հարցը։
1993 թվականի ամռանը հայ ազատամարտիկները ազատագրեցին Մարտակերտի շրջանի գրաված տարածքները։ Ազատագրական այդ մարտերում զոհվեցին հայ հաջորդիներից շատերը։ Հիշենք մի քանիսին։ Շատ հայտնի անուններ են դեպոս։ Եվ դպրոցական դասագրքերում կա դրա մասին, եւ իհարկե Արցախի հասարակության մեջ, եւ հանրագիտարաններում։ Ելեմ կրտում շատ հայտնի անուններ։ Ժամանակն ավարտվեց, Բիայնա, Հարամայիս, ում ենք լսում, Լիլիթին էլի։ Չէ, հարցինք պատասխանի Չոփուրյանանին։ Անին ենք լսում։ Մենք առանձնացրեցինք Մովսես Գյորգիայի Գյորգիսյանին եւ Թաթուլ Կրպեյանին, նաեւ Լեոնիդ Ազգությանին։ Ազգալթյանին։ Մովսես Գյորգիսյանը ըստ ձեզ զոհվել է 93 թվականին։ Նա կարելի ասել առաջին զոհերից էր։ Թույլ տվեք Մովսեսի անունը մի անգամից բացառել։ Մոնթե Մելքոնյան։ Այլևս չենք քննարկում, խնդրում եմ 3 անուն ազգանուն ասեք։ Մոնթե Մելքոնյան, Թաթուլ Կրպեյան, Լեոնիդ Ազգալթյան։ Մի հոգու էլ կասեք, պատասխան չկա։ Տարբերակ չունենք։ Լսում ենք ճիշտ տարբերակը։ Լեոնիդ Ազգալթյան, Սամվել Շահմուրադյան, Մոնթե Մելքոնյան, Յուրա Հովանիսյան, Շահեն Մեղրյան եւ էլի շատ հայորդիներ։ Բոլորի հիշատակի առաջ էլի գլուխ են խոնարում։ Դուք ասացիք Մովսեսը շատ շուտ ցավում եմ, բայց զոհվեց։ Թաթուլը նույնպես ավելի վաղ էր զոհվել։ Լեոնիդ Ազգալթյանը, այո, 93 թվական։ Մոնթե Մելքոնյանն, այո, 93 թվական։ Շահեն Մեղրյանի կամ Սամվել Շահմուրադյանի անունները չէիք հիշում։ Այնուամենայնիվ ձեզ տրվում է մեկ միավոր, շնորհավորում եմ։ Եվ այսպես բակամները ավարտվեց երկրորդ փուլը, միմյանց դեմ մրցում են Աշտարակի Իշտար թիմը եւ Երևանի Բիայնա թիմը։ Խաղի հաշիվն է 1-0, կհանդիպենք երրորդ փուլում։ Երկին մեդիայի եթերում շարունակվում է Զարթոնքի սերունդ ինտելեկտուալ խաղմրցույթը։ Եթերում է մնացել երկու փուլ, շարժվում ենք առաջ։ Երրորդ փուլն է։ Երրորդ փուլում թիմերն են ընտրելու իրենց թեմաները, իսկ մեզ մոտ թեմաները հիմնականում 4 խմբավորման մեջ են. Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն, Հայաստանի առաջին հանրապետություն, հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն, հերոսներ եւ հաղթանակներ։ Իշտար, Արթուր եւ ընկերներ, որ թեման եք դուք ավելի շատ նախընտրում։ Հայկական հարց եւ ցեղասպանություն։ Հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն։ Ես միշտ եմ ասել, որ բոլոր թեմաներն էլ հետաքրքիր են, բայց թերևս եկեք այսպես համաձայնենք, որ ամենահետաքրքիր թեման հենց ձեր ընտրածն է եւ այս թեմայից է լինելու հարցը։ Թեյլերյանը երբ փողոցում դիմահար կրակոցով սպանեց Թալյատին եւ հանձնվեց ոստիկանությանը։ Շատ հանրահայտ անուն ազգանուն, շատ հանրահայտ դեպք, շատ չասեմ, չէ՞, այլևս շատ բազմիցս ընթերցել եք եւ հանկարծ ու սխալ պատասխան տվեք։ Արդեն պատասխանը Սահակյան Վահան է։ Սողոմոն Թեյլերյանը Բեռլինում 1921 թվականի մարտի 15-ին սպանեց Թալյատ Փաշային։ Թալյատ Փաշան, ինչպես գիտենք, հայկական ցեղասպանության հիմնական կազմակերպիչներից մեկն էր։ Հետագայում արդեն Բեռլինի դատարանը նրան արդարացրեց։ Լսում եք ճիշտ պատասխանը։ Թեյլերյանը Թալյատին սպանեց 1921 թվականի մարտի 15-ին Արավոտյան, Բեռլին քաղաքում։
արձանագրենք, որ երրորդ փուլում իշտար թիմը վաստակում է 1 միավոր։ Արամայիս եւ Բիայնա, որ թեման եք դուք ընտրում։ Մենք ընտրում ենք հայկական հարթ եւ ցեղասպանություն թեման։ Նույն թեման եք ընտրում, հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն թեման։ Իդեպ այս թեմայից այսօր մի քանի հարցեր եղան, կարծես ճիշտ պատասխաններ չլսեցին, բայց հուսով եմ, որ ամեն բան կշտկվի։ Եվ այսպես թեման մնում է նույնը՝ հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն եւ հարցը Բիայնայի համար։ Ովքեր էին հայոց ցեղասպանության ծրագրի երիտուրքական պարագլուխները։ Մոտավորապես թեման նույնն էր, մոտավորապես հարցերի շրջանակն է նույնը։ Մի հոգու անունը իշտարը տվեց ձեր փոխարեն, մնացածին խնդրում եմ ուշադրությամբ։ Հարցին պատասխանի Սյուզաննա Ֆատունցը։ Սյուզաննային ենք լսում։ Հայոց ցեղասպանության ծրագրի հեղինակները երիտուրքական պարագլուխներ Էնվեր, Նազմ եւ Թալյատ Փաշաներն էին։ Ուրեմն Էնվեր, Թալյատ, Նազմ եւ Թալյատ։ Նազմ, դոկտոր Նազմ։ Դրանք շատ էին, բայց հիմնական պարագլուխների անունները հիմա մենք կլսենք ճիշտ տարբերակով։ Թալյատ Փաշա, Էնվեր Փաշա, Ջեմալ Փաշա, Բեհաեդին Շաքիր Բեյ եւ ուրիշներ։ Ուրեմն ներքին գործերի նախարարներ Թալյատը ոչ թե արտաքին, ինչպես դուք նշեցիք, ռազմական նախարարներ են վերը, ծովայինը նշեցինք, Բեհաեդին Շաքիրի անունն էլ կարելի էր տալ, իհարկե դոկտոր Նազմինն էլ հիմնականում սրանք էին եւ նրանք հետո իհարկե ում ձեռքով գնացին այն աշխարհ, մեկ արդեն հիշեցինք, չէ՞, Թելերյանի նույնը նաեւ մնացած ոչռագործները։ Մենք այդ թեմաներին իհարկե առանձին մեր հետագա խաղերում, ինչու՞ չէ, բացառված է նաև այսօր կանդրադառնանք, բայց արձանագրում ենք, որ Բիայնա թիմը երրորդ փուլում նույնպես վաստակում է 1 միավոր։ Շնորհավորում ենք։ Խաղի հաշիվը դարձավ 2-1, սա 3 փուլերի արդյունքում լավ խաղ, եթե չի կարելի անվանել ամբողջությամբ, բայց որ լարվածություն կա եւ ինտրիգները դեռևս արժանում են, կարծում եմ համաձայն է, կհանդիպենք 4-րդ փուլում։ Զարթոնքի սերունդ այսօր որոշում ենք 1/8 եզրափակչի 16-րդ թիմին։ Հասել ենք 4-րդ փուլին, առայժմ խաղի հաշիվն է 2-1, 2 միավոր ունի Բիայնա թիմը, 1 միավոր Իշտար թիմը։ 4-րդ փուլում թեմաները նույնն են մնում, ինչպես եւ 3-րդում եւ առասարակ մեր խաղերի ընթացքում, դրանք են Արցախյան շարժման եւ ազատամարտի պատմություն, Հայաստանի առաջին հանրապետություն, հայկական հարցի եւ ցեղասպանության պատմություն, նաեւ 4-րդ թեման հերոսներ եւ հաղթանակներ։ Այս փուլում թեման ընտրում է մրցակից թիմը եւ քանի որ պիտի պատասխանի Իշտարը, սկզբում խոսքը տանք Բիայնա թիմին։ Ձեր մրցակցի համար որ թեման եք ընտրել։ Մենք ընտրում ենք հերոսներ եւ հաղթանակներ թեման։ Հերոսներ եւ հաղթանակներ թեման Բիայնա թիմը ընտրեց Իշտար թիմի համար։ Արթուր, Իշտարցիներ, պատրաստ եք։ Իշտար թիմը ներկայացնում է աշտարակի թիվ 5 Նորայր Սիսակյանի անվան ավագ դպրոցը եւ այսպես հերոսներ եւ հաղթանակներ թեմայից ձեզ համար այս հարցը։ Շառլ Ազնավուրը ում հետ է գրել «Քեզ համար Հայաստան» երգը։ Քանի երգչի ու դերասանի մասնակցությամբ է Շառլ Ազնավուրը թողարկել երգի տեսահոլովակը։ 60 վայրկյան ժամանակ «Քեզ համար Հայաստան» հայտնի երգը համահեղինակն ով էր։ Չեմ Արթուրով է պատասխանում։ Հարցին պատասխանի Վարդանյան Քրիստինեն։ Մեր կարծիքով երկրաշարժից հետո երևի թե Սիլվա Կապուտիկյանը խոսքերի հեղինակը։ Տեսա հոլովակում քանի երգիչ ու դերասան կար։ Երևի 3 դերասան։ Լսենք ճիշտ պատասխանը։ Քեզ համար Հայաստան երգի համահեղինակն է
կոմպոզիտոր Ժորժ Կարվարենցը։ Ֆրանսիացի 90 երգչի ու դերասանի մասնակցությամբ է թողարկվել երգի տեսահոլովակը։ 88-ի Սպիտակի երկրաշարժից հետո Շարլ Ազնավուրի հետ հենց նա է համահեղինակել «Քեզ համար Հայաստան» հանրահայտ երգը, և այս երգի օգնությամբ նաև շատերի ուշադրությունը սևեռվեց դեպի Հայաստանը, և շատ նաև դրամական միջոցներ ուղղվեցին դեպի Հայաստան, իսկ այդ 90-ը Ֆրանսիայի մեծագույն, այն ժամանակվա մեծագույն աստղերն էին։ Պատասխանները չեն ընդունվում, երկու ենթահարցին էլ դուք սխալ պատասխանեցիք։ 4-րդ փուլը ավարտվեց Իշտար թիմի համար, պատրաստվեք 5-րդ փուլին, թեման ես եմ ընտրելու, բայց դա միայն 5-րդում։ Հիմա Արթուր, ասեք թե որ թեման եք դուք ընտրում, միասին քննարկել եք, կարծում եմ Բիայնա թիմի համար, Բիայնա ուշադրություն։ Մենք ընտրում ենք Արցախյան ազատամարտ թեման։ Արցախյան շարժման և ազատամարտի պատմություն, ահա թեման, որից հնչելու է հարց Բիայնա թիմի համար 4-րդ փուլում։ թվականի հունիսի 12-ին 2-րդ, 3-րդ, 5-րդ պաշտպանական շրջանի ուժերի մի մասը և կենտրոնական ուղղության զորամասերը որ շրջանի ազատագրումը սկսեցին։ Համարմարտերից հետո որ ուղղությունն ազատագրվեց։ Ո՞վ է պատասխանում։ Հարցին պատասխանում ես, իմ կարծիքով այդ շրջանը Մարտակերտի շրջանն էր և դրա միջոցով բացվեց Լաչինի։ Ուրեմն, երկու ենթահարց է, 1993 թվականի հունիսի 12-ի սկզբում, ասացիք Մարտակերտ քաղաքի և շրջանի, հա, դա ընդունում ենք որպես առաջին ենթահարցի պատասխան։ Հիմա դա կհամեմատենք երկրորդ, փուլը ձևակերպումն ինչպես էր, որ ուղությունն ազատագրվեց, շատ կարևոր ռազմավարական ուղություն էր։ Շուշին Լաչին հատվածը։ Ընդունում եմ պատասխանը, պատմությունը բոլորովին վերջերս է տեղի ունեցել, եթե մեծ առումով նայում ենք, և չենք կարող սխալվել, մեկ տարին այդտեղ մեծ կարևորություն ունի, ճիշտ պատասխաններն ենք լսում։ 1993 թվականի հունիսի 12-ին 2-րդ, 3-րդ, 5-րդ պաշտպանական շրջանի ուժերի մի մասը և կենտրոնական ուղղության զորամասերը սկսեցին Մարտակերտ քաղաքի ու շրջանի ազատագրման մեծածավալ գործողությունը։ Համարմարտերից հետո հայկական զորամասերը դուրս եկան Աղդամ Մարտակերտ ճանապարհի բնագից։ Շնորհակալություն, մենք լսեցինք պատասխանը, Արամայիս մի բան հարցնեմ քեզ և նաև բոլորին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քարտեզ լավ պատկերացնում եք։ Մոտավորապես։ Թող սա լինի մեսիջ, ինչպես ասում են, հաղորդագրություն ուղված մեր բոլոր դպրոցների ուսուցիչներին, պատմություն, աշխարհագրություն, առարկաները նաև ճիշտ տեղագրություն են սիրում, եթե երեխաները հիշեին կոնկրետ որտեղ էր Մարտակերտը, մոտավորապես կպատկերացնեին, թե որ ուղությամբ դուրս եկան, իսկ ինչ վերաբերում է Շուշիին ու Լաչինին, դա տեղի ունեցել երբ, սիրելի դպրոցականներ։ Բա որ եթե 92-ին է տեղի ունեցել, ինչպես կարող էր իրադարձությունները տեղափոխվել 93 թվական, կամ բաներ, որ իհարկե շփոթելու իրավունք չունենք։ 4-րդ փուլի առաջին ենթահարցի համար Բիայնա թիմը ստանում է 1 միավոր, 2-րդ ենթահարցի համար միավոր չի ստանում։ Շնորհավորում ենք։ Դժվարությամբ, բայց Բիայնան առաջ է գնում և այս պահին իր գանձարանում ունի 3 միավոր, Իշտար թիմն առայժմ ունի 1 միավոր, սակայն առջևում 5-րդ վճռորոշ փուլն է և այնտեղ ամեն բան կարող է էականորեն փոխվել։ Հանդիպելու ենք 5-րդ փուլում։
Միասին առաջարկելով հասանք 5-րդ փուլին, հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, գուցե կան մարդիկ, որ նոր են միացել հեռուստացույցը, որ այսօր տաղավարում մի միանձ դեմ են մրցում Երևանի Բիայնա և Աշտարակի Իշտար թիմերը։ Իշտարն ունի 1 միավոր, Բիայնան ունի 3 միավոր, հասնենք 5-րդ փուլին։ 5-րդ փուլում թեման ընտրելու եմ ես, հարցնելու է 3 ենթահարց, այնպես որ թիմերը կարող են միանգամից 3 միավոր վաստակել 5-րդ փուլում, բայց տեսականորեն կա նաև մեկ այլ տարբերակ, երբ ասենք թե թիմերից մեկն ու մեկը ինչ-ինչ պատճառներով հրաժարվում է պատասխանից, առասարակ պատասխան չի ունենում ասելու, մրցակից թիմը կարող է վերցնել նաև այդ հարցը և լրացուցիչ վաստակել 1 միավոր, այսինքն մեծ հաշվով կարելի է 5-րդ փուլում ունենալ 4 միավոր, տեսնենք թե ինչպես կընթանա այս փուլը։ Հիշեցնենք, որ խաղը սկսել է Իշտար թիմը և նրանց համար էլ ես հիմա պիտի թեմա ընտրեմ։ Մի թեմայի այսօր կարծես շատ չանդրադարձանք, թիմերն էլ իրենց համար չընտրեցին, մրցակցի համար չընտրեցին, բայց այս թեման շատ հետաքրքիր է և գիտեմ, որ բոլոր դպրոցականները այն հատկապես նախընտրում են Հայաստանի առաջին հանրապետություն։ Ինչ էր Արամ Մանուկյանի իրական անուն ազգանունը, որ թվականին է նա մկրտվել իր հեղափոխական անունով, որ նահանգի նահանգապետ նշանակվեց ռուսական հրամանատարության կողմից։ Շատ պարս հարցեր է։ Պատրաստ եք։ Այո, Արամ Մանուկյանի իսկան անուն ազգանունն է Սարգիս Հովանիսյան։ Արամ Մանուկյանը նշանակվել էր ուրեմն բանվասպուրականի նահանգապետ, ուրեմն Վասպուրակային նահանգներում ոստանում շատախում, մոգսում, բերպիրում, արջակում, ճանիկում, ալյուրում, Հայոց սորում և արտամետում նա ստեղծել է 72-րդ, ուրեմն Հայոց պետականության սկիզբը, մենք կարծում ենք, որ դա կամ 1904-1905 թվականն էր, որ նրա անվանվեց Արամ Մանուկյան իր սովորելու տարիներին։ Ուրեմն Սարգիս Հովանիսյան, քանի որ երկար մեկնաբանություններ գնացին, ճշտենք, Սարգիս Հովանիսյան, Սարգիս Հովանիսյան, չենք փոխել, 1904 թվական։ Եվ Վասպուրական։ Բան Վասպուրական։ Լսում ենք ճիշտ տարբերակը։ Հայ ազգային ազատագրական շարժման նվիրյալներից Արամ Մանուկյանի իրական անուն ազգանունը Սարգիս Հովանիսյան է։ 1904 թվականին նա կրել է Արամ Մանուկյան հեղափոխական ծածկանուն, ռուսական հրամանատարությունը նրան նշանակել էր Վասպուրականի նահանգապետ։ Լիարժեք պատասխան լսեցինք ու նաև այսօր մի հետաքրքիր փոքրիկ, բայց կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, երբ մրցակից թիմը հուշեց և օգնեց, որպեսզի իր մրցակից թիմը մեկ ենթահարցի ավել պատասխանի և մեկ միավոր ավել վաստակի։ Այնպես որ շնորհավորում ենք և Բիայնա թիմին և Իշտար թիմին, մեր ծափողջունները եւս մեկ անգամ։ Թեմա, որը նախընտրելի էր, ես որքան հասկացա ձեզ համար հենց խաղի սկզբից, հայկական հարցի և ցեղասպանության պատմություն, հարցն ունենալու է 3 ենթահարց, ուշադրություն։ Ըստ Սան Ստեֆանոյի պայմանագրի հոդվածների, ինչ ժամանակահատվածում պիտի իրականացվեին բարենորոգումները, ով պիտի վերահսկեր այդ գործընթացը, Ռուսաստանին որ տարածքներն էին անցնելու։ Սան Ստեֆանոյի պայմանագիր շատ հայտնի պայմանագիր, թե ինչ եղավ պայմանագրի հետ ընթացքում, դա էլ գիտեք։ Եվ այսպես Բիայնա և Արամայի սովը պատասխանը։ Հարցինք պատասխանի Հարությունյան Լիլիթը։ Լիլիթ, հիշում եք ենթահարցերը։ Բարենորոգումների համար ինչքան ժամանակ էր տրվում, ով էր վերահսկում և Ռուսաստանին որ տարածքներն էին անցնելու։ Ես կասեմ, որ Սան Ստեֆանոյի պայմանագիրը կնքվեց 1878 թվականի փետրվարի 19-ին, իդեպ հատկանշական է, որ այս պայմանագիրը կնքվել է ազգության Փայ Տատյանի կամ Դադյանի տանը, իսկ հարցի մյուս հատվածներին կպատասխանեն։ Դուք դեռևս չեք պատասխանել ոչ մի, սա գեղեցիկ նախաբանն էր, այսպես ասենք։
Բարենորոգումների իրականացվելու համար տրվում էր ընդամենը 6 ամիս, այս ամիսների ընթացքում թուրքական իշխանությունները պետք է իրագործեին բարեփոխումներ, այս ամբողջ ընթացքին պետք է հետևեր եվրոպական իշխանությունը, Օտո Բիսմարկը, հենց նրա գլխավորությամբ հրավիրվեց ժողովը, եվրոպական իշխանությունները պետք է վերահսկեին ամբողջ գործընթացին և բարձր դուռը, իսկ Ռուսաստանին անցնելու էր Կարսի մարզը, Բայազետը, Էրզրումը, Նախիջևանը և այլ տարածքներ։ Ընդունված են պատասխանները, հիմա համեմատում ենք ճիշտ տարբերակի հետ։ Բարենորոգումները պետք է կատարվեին 6 ամսվա ընթացքում։ Այն վերահսկելու էր ռուսական զորքը և թուրքերը պետք է հաշվետու լինեին ռուսական կողմին։ Քանի որ Թուրքիան անկարող էր վճարել հսկա ռազմատուգանք, Ռուսաստանին էին անցնում Կարսը, Արդահանը, Բաթումը, Բայազետը։ Դուք ստանում եք 1 միավոր առաջին ենթահարցի համար, երկրորդ ենթահարցի համար միավոր չեք ստանում, որովհետև այն ինչ որ դուք ասում եք, դա շատ ավելի ուշ տեղի ունեցավ Սան Ստեֆանոյի պայմանագրով։ Ռուսները պիտի վերահսկեին բարենորոգումները, իդեպ այնտեղ նույնիսկ կարող էին հավերժ մնալ ռուսները, որովհետև 6 ամսվա ընթացքում ոչ մի բարենորոգում էլ տեղի չէր ունենա, և միայն Բեռլինով այդ ամենը փոխվեց, և միավոր չեք ստանում նաև երրորդ ենթահարցի համար, քարտեզը լավ չեք պատկերացնում, ընդհանրապես պատահական ասացիք Կարսի հետ միասին Բայազետ։ Դժվար, բայց առաջ ենք շարժվում և հասել ենք ամենավճռական պահի, և ես ազդարարում եմ, որ այս խաղի հաղթողին որոշելու համար պետք է գնանք լրացուցիչ փուլի։ Լարվածությունը հասել է, ինչպես ասում են, գագաթնակետին, խաղի հաշիվը հավասար է 4-4, 5 փուլերն ավարտվեցին և մենք եկել հասել ենք լրացուցիչ փուլի։ Հերոսներ և հաղթանակներ թեմայից է հնչելու մեկական հարց թիմերի համար։ Ինչ տարի համար է հնչում հարցը և ասեմ, որ ուշադրություն դարձեք, որ թեմայից է և ում խոսքերն են, այլևս չեն մեկնաբանում։ Ով է հետևյալ խոսքերի հեղինակը։ Միայն թույլերն են հանցանք կատարում, ուժեղներին ու երջանիկներին դրանք պետք չեն։ 60 վայրկյան ժամանակ ունեք։ Երջանիկ լինելու հարցում, օրինակ, համաձայն չեմ։ Տեսնեք, ասում եմ չհուշ եմ, բայց էլ ինչ-որ բաներ հուշ ունեմ։ Անդրանիկ Ոզանյան։ Անդրանիկ Ոզանյան կամ Զորավար Անդրանիկ, լսում ենք ճիշտ պատասխանը։ Խոսքերի հեղինակը Զորավար Անդրանիկն է։ Բայց երբ ես մեկնաբանություններ էի տալիս իշ տարի հետ հարցի հետ կապված, կարծում եմ դուք ուշադրությամբ լսում եք, ես ասացի, որ նույն թեմայից է, հայտնի անուններ են, հուշեցի էլ, որ մեկը նրա համար, մեկը ձեզ համար, սա էլիթող հուշում լինի, և լսենք, թե ինչ ձևակերպում ունի լրացուցիչ փուլի հարցը։ Ում խոսքերն են, թող մարեն աչքերս, միայն թե թող ծակի Հայաստանի անկախության արևը։ Միայն թե թող ծակի Հայաստանի անկախության արևը, բացվի արևը։ Թող մարեն աչքերս, միայն թե թող ծակի Հայաստանի անկախության արևը։ Այլևս չեք քննարկում։ Նա էլ պարզ է ուժեղ էր, ու նաև պարզ է, որ երջանիկ չէր։ Մեր կարծիքով խոսքերի հեղինակը Գարեգին Նուրդենն է։ Լսում ենք ճիշտ տարբերակը։ Սրանք հայ ազգագրական շարժման գործիչ ու ֆիդայապետ Գևորգ Չավուշի խոսքերն են։ Ցավում եմ դուք սխալ պատասխանեցիք, այո, Նժդեհը բազմաթիվ խոսքեր, մտքեր ունի, բայց հավատացեք, որ սա Նժդեհի ոճը ու Նժդեհի ձեռագիրը չէր, սա մի փոքր ավելի, թող չնսեմացնենք, ավելի պարզ, ավելի հասարակ խոսքեր էին, թող մարեն աչքերս, միայն թե թող ծակի Հայաստանի անկախության արևը, այսպես միառիթով ասել է Գևորգ Չավուշը։ Խաղն ավարտվեց, սիրելի բարեկամներ, և խաղն ավարտվեց
Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքի Նորայր Սիսակյանի անունը կրող թիվ 5 ավագ դպրոցի Իշտար թիմի հաղթանակով, ինչի համար մենք շնորհավորում ենք Իշտարցիներին։ Այո, այստեղ գուցե ինչ-որտեղ դեր խաղաց նաև պատահականությունը, մի փոքր գուցե նաև խորամանկությունը, բայց խաղն այսպեսին էր։ Ես մեկ անգամ շնորհավորում ենք, Բիայնային ասում ենք շնորհակալություն հետաքրքիր խաղի համար և խորհուրդ ենք տալիս ավելի լավ պատրաստվել և մասնակցել մեր հաջորդ եթերաշրջանի խաղերին։ Շնորհակալություն, այո, 16 թիմ արդեն ձևավորվել է, հաջորդ խաղից սկսած մենք 1/8 եզրափակիչում ենք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մրցաշարը պատրաստվել է Սամուել Սարուխանյան հիմնադրամի նախաձեռնությամբ և ֆինանսական օժանդակությամբ։ Մրցաշարին մասնակցող դպրոցների աշակերտներին հայոց նորագույն պատմությանը ծանոթանալու հնարավորություն ընձեռելու նպատակով մասնակից բոլոր դպրոցներին արժեքավոր գրականություն են նվիրել Անիտա, Ռոլանդ և Պարուիր Դանիելյանները։ Մրցաշարին մասնակից թիմերին տրված բոլոր հարցերը ընտրված են այդ գրականությունից։ Հայաստանի Հանրապետության մարզերից և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից մրցաշարին մասնակցող թիմերի երթևեկության Երևանում գիշերակացի և սննդի ծախսերը հոգում է Սերոժ Սուքեսյանը։